Այսօր Դիլիջանում արած իմ հայտարարությունը որոշակի արձագանք է առաջացրել մեր հոգևոր դասի շրջանում եւ ես ուզում եմ ի պատասխան այդ արձագանքների ձեր առաջ կարդալ իմ ամենասիրած սաղմոսներից մեկը 12-րդ սաղմոսը Աստվածաշնչի սաղմոսների գրքից Մինչև երբ Տեր պիտի մոռանաս ինձ սպառ Մինչև երբ պիտի շրջես երեսդ ինձանից Մինչև երբ խռով կունենամ իմ հոգում եւ ամենօրյա ցավ իմ սրտում Մինչև երբ թշնամին պիտի բռնանա ինձ վրա Նայիր եւ լսիր ինձ Տեր իմ Աստված լույս տուր Տեր իմ աչքերին որ երբեք մահվան քուն չմտնեմ Թող թշնամիս չասի թե հաղթեցի նրան կամ հալածիչներս ցնցան եթե սասանվեմ Ես ողորմությանդ վրա հույս դրի Տեր Սիրտս հրճվեց քո փրկագործությամբ Կողներ դեմքես Տեր բարերարդ իմ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։